Հայ-թուրք հարաբերություններում փոփոխությունների կարելի է սպասել Թուրքիայում նոյեմբերի 1-ին տեղի ունենալիք խորհրդարանական ընտրություններից հետո։ Եթե Էրդողանի կուսակցությունը կոալիցիա կազմի ազգայնական ուժերի հետ, դա կարող է որոշակի խոչընդոտ հանդիսանալ Հայաստանի հետ ավելի բաց հարաբերվելու համար։ Իսկ եթե կոալիցիան կազմի հանրապետականների հետ, կարելի կլինի հարաբերությունները կարգավորել։ Ըստ նրա, Թուրքիան այժմ հայտնվել է բարդ իրավիճակում։ Մեկուսացված է արտաքին աշխարհից գոյություն ունի նաև ներքին հակամարտություն, ու այդ երկիրը զգում է կայուն հարևանի կարիք։ Թուրքիան անհրաժեշտ է լավ հարաբերություններ Հայաստանի հետ, և երբ գաբանակցությունների հաջորդ փուլը անհրաժեշտ կլինի անջատել հայ-թուրքական հարաբերությունները Ղարաբաղյան կոնֆլիկտից և Ադրբեջան-Հայաստան հարաբերություններից։ Որտեգրելով զրո խնդիր հարևանների հետ, Թուրքիան մնաց կարծես թե առանց հարևանների։ Դավիթ Շանազարյանը լավատես չէ երկու երկրների միջև հարաբերությունների մերձեցման առումով։ Նրա համոզմամբ այս իրավիճակում Հայաստանն ու Թուրքիան պետք է փորձեն հարաբերությունները պարզել առանց միջնորդների, քանի որ ոչ բոլոր երկրներն են շահագրգռված այս հարաբերությունների բարելավմամբ։ Ռուսաստանի ռազմաքաղաքական ներկայության հիմքը Հարավային Կովկասում դա հենց Հայաստան-Թուրքիա հակասություններն են։ Լիովին չեն օգտագործված երկու երկրների բիզնես հնարավորությունները։ Թուրքիայի տնտեսական քաղաքական հետազոտությունների հիմնադրամի համաձայն Թուրքիան Հայաստան ներմուծում իրականացնող 39-րդ երկիրն է։ Թուրքիայի համար հետաքրքրական կարող է լինել Հայաստանի տեղեկատվական ոլորտը։ Թուրքական կապիտալը այստեղ հնարավորություն ունի դրսևորվելու։ Ըստ փորձագետների, անկախ նրանից, թե ինչպիսին կլինեն Հայաստանի ու Թուրքիայի քաղաքական հարաբերությունները, պետք է առաջնային տեղ ունենա հասարակությունների մերձեցումը։